Սորսը տանկարանի 2012 դարե շրջանի առաջի մրցանագի տապնեգիր արվեստակետ Ռաֆի Տոկատլյանի լուսավորվածություն թեմայով բրոնզե ստեղծագործություններու ցուցանթեսի պատմական խոսքը արդասանեց Լոլա Բոյիկյան, որ ներգայացուց Տոկատլյանի հագիր կենսակրությունը անսավոր արվեստակետին ստեղծագործություններու մեջ բրոնզը իբրև միջոց կարդայեդե ենթագային զգացումները, ավրումներն ու հուզումները։ Բոյիկյան հայտնեց, որ Տոկատլյանի ստեղծագործություններ ցուցադրված են համաշխարհային բազմաթիվ ցուցասրահներում է։ Աբա խոսք առավ համասխայնի Վահեսեթյան հրադարակչադան դնորեն Հակոբ Հաբաթյան, որ նշեց, թե Ռաֆի Տոկատլյան Լիբանանին և հայության բադիվ գպեր է իր յուրահատուկ աշխատանքներով և ստեղծագործություններով։ Իր գարկին խոսք առավ Մարկ Դիքինսոն, որ հայտնեց, թե Տոկատլյան խաղաղության և հույսի պատկամներ ուղ է իր գործերուն ընդմեջ են։ Անսավոր արվեստակետը գսիր է կյանքը և իր արվեստը։ Ցուցահանդեսին Ռաֆի Տոկատլյան ներգայացուցած է բրոնզե ստեղծագործություններ։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչև 21 մայիս 2012, առավոտյան ժամը 10-ին մինչև երեկոյան ժամը 8։